Ամենին սկսվում է 2012 թվականի Արմեն Աշոտյանի 16-42 որոշումից, որը ուժի մեջ ամտել հունվարի 27-ին թվականի, որով հեռացման նոր կարգ է հաստատվել, համաձայն որի 4-րդ կուրս չեն տեղափոխում ակադեմիական լիկվիդով, և ևս մի կետ կա 16-ի բացառման կետը, որով պարտադիր զինվորական ծառայության ենթակա ուսանողները մի ակադեմիական լիկվիդի դեպքում հեռացվում են համալսարանից. Մեր Բրյուսելի համալսարանից հեռացել է մոտավոր 50 հոգի, Սլավյանսկից ևս 37-ը, պետական տարբեր բուհերից նմանատիպ մեծ քանակով մարդիկ են հեռացվել. Բայց հետաքրքիրը այն է, որ օրենքը հետադարձ ուժ չունի սահմանադրությամբ ամրագրված այդ ամեն ինչը, և 2012 թվականի այդ որոշումը պետք է ազդեր միայն 2012 թվականին ընդունված ուսանողների վրա, քանի որ մենք բուհը ընդունվելուց կնքել ենք սեփական պայմանագիրը, սեփական պայմաններով ենք ընդունվել ենք այն ժամանակվա հեռացման ու բոլոր կանոններով. Հիմա այդ կանոնները փոխվել են, ու այդ կանոնները չգիտես ինչու ազդում են մեր վրա, և առելի քանակությամբ մարդիկ հեռացվում են համալսարանից։ Այստեղ բազմաթիվ ուսանողներ խոսեցին իրենց դուրս մնալու փաստերից, որոնք որ իրականում շատ առումներ նույնիսկ իրավական ամրություն չունեն, որովհետև դրանք կատարվել են կամայական հրամանների միջոցով, բայց խնդիրը ոչ թե դա է, այլ ավելի շատ խնդիրը համակարգի մեջ է, որովհետև այնպիսի համակարգ է ստեղծել, որ ուսանողը բացի իր պարտականությունները իրականացնելուց անում է ամեն ինչ, այսինքն բացի դրանով բուհում մնալու, այսինքն իրավական հետևողական աշխատանքներ իրականացնելու փոխարեն մարդիկ անում են ամեն ինչ, այսինքն ծանոթ բարեկամ խնամի նմանատիպ ինչ-որ եզրույթներով փորձում են լուծել իրենց ուսանողական հարցերը։ Մենք որոշեցինք, որ մենք հասկացանք դա, այդ իրոք դրա էությունը շատ վտանգավոր է, որովհետև ուսանողները չունեն քաղաքացիական գիտակցություն, այսինքն ուսանողները իրենք իրենց իրավունքների տերը կանգնելու փոխարեն շատ դեպքերում ստիպված, այսինքն որը ևս թելադրվում է համակարգից, համակարգի բնույթից ելնելով իրենք էլ մտնում են այդ համակարգի մեջ, և եղան դեպքեր, նախադեպը դա Բրյուսելի շարժումներ, որտեղ որ հավաքվեցին հարյուրավոր ուսանողներ, և բոլորը իրենց բողոքի ձայնը բարձրացրեցին, որը տեսանք, թե ինչի հանդիպեց բիրտ ուժի, այսինքն այդ բիրտ ուժը պարտադիր չէ լիներ ֆիզիկական ուժի տեսքով, բիրտ ուժը եղավ կամայական որոշումների, մենք անում ենք այսպես, ինչ ուզում եք արեք, և արդեն իսկ ձևավորվել են բազմաթիվ ուսանողական ակումբներ, որոնք որ գործելու են, այսինքն քաղաքացիական գիտակցություն հասարակական կազմակերպության ուսանողական միության շրջանակներում, ազատ ուսանողների ֆորում կոչվող, որոնք որը որ բազմաղվելու է բացառապես ուսանողական խնդիրներով։